Արևցեզ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի դիքրանագերտի 50 փյուղերը ճուրիդակ կանցնին։ Արցախի մեջ գործող հասարակական գազմագերբությունները փացնամագով թիմաձեն Վլադիմիր Պուտինին։ Եթե իշխանությունը գսե, այս Ադրբեջանի տարածք է, ինչ սահմանազատում սահմանակցումը սկսելու մասին գխոսին, Արամ Օրբելյան։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը վերահաստատած է, Գորիսի որոշ փյուղեր մեկուսացված են։ Սուրիայի մեջ 15 փյուղ դադարգված է թուրքական զինուժի հարձակման վտանգի պատճառով։ Իրաքը կցանկանա մեծնել Հայաստանի Հանրապետության հետ արևդարաշրջանառությունը։ Լույս տեսած է Արցախի վանքերը եւ եկեղեցիները ներկայացնող քարտեզ։ Աչակցին Արեմեդյան Հայաստանի հերուստադեսության։ Արեմեդյան Հայաստանի դիքրանագերտ նահանգին մեծ Սիլվանի ճրամփարի շինարարությունը նախադեսված է ավարտել հաջորդ տարի, երբ ճուրամփոխությամբ հավաքվի ճրամփարի տակ կանցնի 50 քյուղ։ Հին հռոմեական բնակավայր համարվող Ենթակ քյուղը նույնպես կանցնի Բատմության քիրգը։ Ենթակ քյուղին մեջ կգտնվի նաև ամրոցը, որը բատմական կարևոր բնակավայր է։ Հայտնի չէ ան երբ կառուցված է, սակայն արձանագրված է հռոմեական ժամանակաշրջանին։ Ենթակ ամրոցի եկեղեցին հետակային վերածված է մզգիթի, իսկ չորսանգույն մինաերթը ավելցված է ավելի ուշ։ 2015 թվականին որպես հադուկ բաբանվող տարածք հրճակված ամրոցը անդեսվածության և անդարբերության պատճառով վերածված է ավերագի։ Արեմեդյան Հայաստանի Կառավարությունը գտադաբարդ է թուրքական իշխանությունների կողմէ նախնական, ազատ և դեղեկացված համացայնությունը հարկելու ցախողումը, ինչպես նաև այս ամբնական քաղաքականության հետևանքով էկոլոգիայի մեջ դեղի ունեցող փոփոխությունները։ Արցախի մեջ գործող շուրջ 3 տասնյակ հասարակական գազմագերբություններ փացնամագով թիմած են Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Ադրբեջանի կողմէ Արցախի մեջ բարբերաբար իրականացված ցածրիչ գործողությունները կանխելու խնդրանքով։ Ադրբեջանական գոմի նման բահվածքը գխաթարե տարածաշրջանին մեջ հաստատված գայունությունը սպառնալիք է Արցախի ժողովրդի համար եւ նպատակունի վարգապետելու Ռուսաստանի Թաշնության գոմե իրականացվող խաղաղ հարակելությունը Արցախի մեջ։ Արցախ պրեսի հաղորդումը մասնավորապես քրված է նամակին մեջ։ Նամակի փոխանցագության ամբողջականը հասանելի է մեր գայքին դեղատրված հղումով։ Իրավապանական քետություներու տեխնաձու միջազգային իրավունքի մասնակետ Պաստապան Արամ Օրբելյանը, անդրադառնալով Գորիսկաբան միջպետական ճանապարհին, ադրբեջանական մաքսագետերու դեղատրմանն ու համապատասխան հսկողության սահմանելուն, նշած է, որ փաստացի ադրբեջանական կողմը կփակե ճանապարհը հայկական կողմի համար։ Անոր խոսքով ամեն ինչ շատ բարձ է դրամապանական, բայց միաժամանակ աբորինի։ Իմ քննահատմամբ այդ միջազգային իրավունքի դեսագետեն աբորինի է, քանի որ այդ տարածքները Հայաստանի Հանրապետության տարածքներ են։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այդ միջազգային իրավունքի դեսանգույն են աբորինի գործողությունները լեգիտիմացնում են, բնթելով, որ Ադրբեջանը եւ Ադրբեջանի տարածքին անոնք կարող են կատարել ամեն ինչ։ Այս հատվածը թերևս որևէ կերպ սահմանազատված չէ եւ սահմանազատումը չի իրականանար առանց իրավական հիմքի։ Հարցին, եթե սահմանազատման եւ սահմանակցման աշխատանքները պաշտոնապես չեն մեկնարկած, ըստ Հայաստանի Հանրապետության պաշտոնական հայտարարություններու, ապա նախքան այդ Գորիսկաբան ճանապարհին ադրբեջանական մաքսագետերու դեղատրումը արդյոք հնարավորություն կուտա հետաքապանակցություններուն քննարկել այդ հատվածի պատկանելության հարցը։ Օրբելյանը նկատեց, եթե իշխանության կմնան նույն մարդիկ, ինչ բանակցելու մասին է խոսքը։ Արեմեդյան Հայաստանի Կառավարությունը գիհիշեցնե, որ անվավեր կհամարե բոլոր այն որոշումները, որոնք վնասեն հայաստանի իրավունքներուն, եւ որ Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ արևելյան սահմանի սահմանազատման վերաբերյալ ուսումնասիրություն կա ժողովրդական տվյալներ կապված Սևրի Թաշնակրի 220-230-րդ հոդվածներու հետ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը գեհերքե մամուլի հրապարակումները այն մասին, թե Գորիս, Բարձրավան, Շուրնուխ և Որոդան քյուղերու միջև գապն իրականության չէ դժվարացած։ Մեր միջազգային գործընկերներուն մոլորեցնել է պաշտպանելու, ինչպես նաև այդ մոլորեցնող հրահրումները կանխելու համար կհրապարակեմ մարդու իրավունքներու պաշտպանի աշխատակազմի կողմէ անմիջականորեն պայմանավորված օբյեկտիվ ապացույցներէն մեկ մասի գարչ տեսանույթ գրած է մարդու իրավունքներու պաշտպանը։ Մեկնաբանելով դեսանույթը, Թաթոյանը նշած է, որ այն ցույց կտա, թե ինչպես դժվարացած է Հայաստանի Հանրապետության բնակչության և հատկապես նշված քյուղերու բնակիչներու ազատ տեղաշարժը ճանապարհի այս հատվածներով, ու մարդիկ կանգնած են հումանիտար, այդ թվին մի քանի բնակավայրի մեկուսացման խնդիրներու առաջ։ Դեսանույթը հասանելի է այս հղումով։
Սուրիայի հյուսիսային քրդաբնակ շրջաններուն մեջ թուրքական զինված ուժերու հնարավոր հարձակման վտանգի դակ գտնվող քյուղերու բնակիչները սկսած են լքել իրենց տուները։ Սուրիայի դեմոկրատական ուժերեն հաղորդվող դեղեկության համաձայն մինչև այսօր Թել Թամեր և Այնիսա շրջաններուն միջև գտնվող 15 քյու ամբողջովին դատարկված է։ Մամուլի խոսնակ Ֆերհադ Շամին, խոսելով այն մասին, որ Թուրքիան նոր ռազմական գործողություն գնահատած է, նշած է բռնազավթիչ թուրք զինվորներու և զրահապատ մեխանաներու ուղեկցությամբ հարյուրավոր վարձկաններ դեղակայված են տարբեր խաչմերուկներ։ Բազմիցս փորձած են սաթրել մեր ուժերուն։ Թել Թամերի մոտ գտնվող այն Աբիդ Քյուղի 52-ամյա բնակիչ Աբդուլ Քերիմ Ահմեդը քրդական լրատվամիջոցի հետ զրույցի ժամանակ նշած է, որ գխուսապի թուրքերու հնարավոր հարցագում են։ Մարդիկ միանշանակ վնաս կգրեն, ստիպված են լքել իրենց տուները և քաղտել։ Կգործընցնենք մեր ապրուստի միջոցը, ընդգծած է ան և գոչողած է միջազգային հանրությանը կանխել հնարավոր պատերազմը։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը ընդունած է Հայաստանի Հանրապետության մեջ Իրաքի Հանրապետության դեսպանության գործերու ժամանակավոր հավատարմադար Դոկ Սուհալյան Խալիլ Ալ-Ջուբուրին։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարությունը կդեղեկացնե, որ շնորհակալություն հայտնելով չերմընդունելության համար Դոկ Սուհալյան Ջուբուրը հայտնած է, որ Իրաքի Հանրապետությունը կցանկանա ավելի սերդացնել հայ-իրաքյան հարաբերությունները և մեծացնել Հայաստանի հետ արևդարաշրջանառության ծավալները։ Անշեշտած է Հայաստանի կարևորությունը Իրաքի համար, նաև իր երկրի մեջ հայերու սիրվածը լալը, և գարձիկ հայտնած է, որ որակյալ աշխատանքի համար պետք է համակորձակցիլ հայերու հետ։ Հավատարմադարը առաջարկած է Բաղդադի մեջ անցկացնել երկու երկիրներու միջկառավարական հանձնաժողովի նիստը և հավելել, որ Իրաքը հետաքրքրված է Հայաստանի շինարարության և էներգետիկայի ոլորտներուն մասնակիտացած ընկերություններու մասնակցությամբ իրենց երկրի վերակառուցման գործին։ Ան նաև Իրաքի կառավարության անունով պատրաստակամություն հայտնած է աջակցություն ցուցաբերել հայկական ընկերություններուն։ Հանդիպման ավարտին նախարար առաջարկած է իր գլխավորությամբ կազմել գործարար պատվիրակություն Իրաք այցելելու նպատակով։ Ամենայն հայոց կաթողիկոս Կարեքին երկրորդի օրհնությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրադարակչությունը, համակորձակցելով Հայաստանի քարտեզներու հրադարակության գործին մասնակիտացած Գոլաշ հրադարակչության հետ, հայկական բարեգործական ընդհանուր միության ֆինանսավորման պլյուս ընձայեր է Արցախի հոգևոր պատմական հուշարձանները խորակիրով քարտեզը։ Մայրաթորի հրադարակչության առաջին փորձառությունն է առանցին քարտեզ հրադարակելու, սակայն բանկերու և եկեղեցիներու դեղակրման խտության տեսանկյունը նախաթեպը չունի։ Քարտեզները բացառիկ են նաև սահմանակցման տեսանկյունեն, քանի որ երեք տարբեր կծակրումով նշված են Արցախի, Լղիմ և ներկայիս ադրբեջանական զինված ուժերու կողմը 2020 թվականին բռնազավթված տարածքներու սահմանները, որու միջոցով հնարավոր է հստակ դեղորոշումով տեսնել այն վանքերը, եկեղեցիները և պատմակրոնական նշանակություն ունեցող հուշարձանները, որոնք մնացած են քերության մեջ։ Սիրելի հայրենագիտներ, աշխարհի տարբեր վայրերուն մեջ փնակվող դարակիր հայեր, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությունը հավատարիմ մնալով իր սկզբունքներուն և քաղաքարին կշարունակե իր հայանպաստ գործունեությունը։ Երկար դարիներ ծավալվող մեր աշխատանքը ինքնանպատակ չէ, այն միտված է իրազեկելու ցեզ մեր հայրենիք Արևմտյան Հայաստանի և աշխարհի տարբեր անգույններ տեղի ունեցող իրադարձությունները։ Մեր հեռուստատեսությունը կշարունակե մնալ աշխարհի բոլոր հայերուն իրար գաբող ամուրջը։ Որքան սերդելա մեր գաբերը, այնքան ավելի մոտ կլանք մեր արդար պահանջի հաղթանակին, Արևմտյան Հայաստանի ոտնահարված իրավունքներու վերականգնմանը։ Ցերաչակցությունը ավելի կնպաստե մեր միասնականությանը, միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական մանկական խաղերք։ Սահալովագյան փողջական դարբերը կներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։